Գործ պետք է ալուծվի։ Այն 40 օկեանոց, մեկ մարդու ծեծածը, մեկ մարդու ծեծել են, ջարդել են, խոշտանգել են։ Դրանք ովքեր են։ Ասեք, ովքեր են։ Ոստիկաններ են բոլորը։ Ձեր շարքերում են, վարույթ չկա ոչ մի։ Կա ծառայողական քննություն, դա չի հետաքրքրում։ Այս կոմիտեն պետք է անի դա։ Պարոն Քարամյան, լսեք ուշադիր, ուշադիր լսեք։ Դա ձեր տիրույթում է։ Եվ շատ հուսով եմ, որ շատ մոտ ապագայում, հենց այսօր վաղը, չգիտեմ երբ, այդ գործը պիտի վերցնեք ձեր անձնական վերահսկողության ներքո, ձեր շարքերում ում եք անձնանում, չգիտեմ, տեսանյութերը կան Աշոտ Հարությունյանին ուղղակիորեն ծեծել, ջարդել են, քաշել են ներս, Աշոտ Սիմոնյանին փողոցում մի 30 հոգով հարձակվել, հայհոյանքով ծեծել, ջարդել են, եթե սրանք խուլիգանական խմբեր չեն ու մեր ոստիկանությունը, շատ եմ ցավում դրա համար։ Ուրեմն, համե, ազդանշան տվող մարդուն ասում է Գառնիկ Դանիելյան, չգիտեմ ինչն է ազդանշան։ Հա, հա, ազդանշան տվող մարդու գլուխը ջարդել են, ուղղակիորեն մեր տղայի, այնքան պատվախնդրությունն է, որ ոչ մի բան չի ասել։ Հիմա սրանց դեպքերի մասին է, այն մյուսներին, Արմանին, Արման Մարկարյան, Արմանի ազգանունը ի՞նչ է, Արման Սարգսյանին ոտքի հետ կնա աչքի վրա տղայի, ձեր զավակին, որ այդպես անեն փողոցում, դուք կասեք բանը, գործառույթը նորմալ է, գետին կցեն ոտքը կրունգով դնեն երեսին ճզմեն, նորմալ է, դա ձեր զավակներին թույլ կտաք, որ անեն, թույլ կտաք, հարց եմ տալիս ոստիկանության, հարց եմ տալիս քնչական կոմիտեին, մոռացեք ինչ ատեղ ունենք, թույլ կտաք, թե թույլ չեք տա, բայց ձեր ոտքը ոնց է գնում այդ երեխու գլխին դնելու, դրա վրա որևէ գործ կա, ոստիկանության մասին օրենքում այդպիսի բան կա գրված, եթե խուլիգան չեն, բա ի՞նչ են, ձեր շարքերից են, եթե ձեր շարքերից են, ցավում եմ ձեզ համար, ձեր շարքերից են այդ մարդիկ, ձեր զավակին թույլ կտաս, ոտը դնեն գլխի սխմեն։ Կարեն Գևորգյան, բռնել ոտքը ջարդել են մարդուն, 6 տեղով երկաթը մտցրած, խնդում ես պարոն Խուդինյան, խնդալու ժամանակը կգա դեռ, ինչի վրա ուզում ես խնդա կապչունի, ասում եմ այն ինչ որ կա, ձեր մասին հետո, ձեր մասին հետո, կհիշա, դու իմ մասին վրա կանգնել են դիմաց, ասա, Արավորն ես եկա մարդին, տողջկել, գնացեք հետ ժողովին, ինչ ես տողջկել իմ է, տողջկել եմ, հա, տողջկել եմ, հետ գնացեք, հետ գնացեք ժողովուրդ, հետ, հետ գնացեք, մի էրի, հետ եք եք, Արթուրը հետ եք եք, կետ, հետ արում, ես շխտան եմ հորձվել, ժողովուրդ հետ գնացեք, ես գիտեմ ինչ եմ ասում, պարոն պետի, գիտեմ, լավ գիտեմ ինչ եմ ասում, անիմաս բանը չեմ ասել, դուք հանդարտ մնացեք, դուք հանդարտ մնացեք, եղավ, հանդարտ մնացեք, մարդուն զրպարտեցիք, դրա համար պատասխանը չտվեցիք, ու ես ձեր հետ խոսելիք ընդհանրապես չունեմ, դուք եկել եք այստեղ կանգնել եք անիմաս տեղ ընդհանրապես, հանդարտ լինում, ժամը կգա պարոն Քոչարյան, խելոք մնացեք, խելով գնացեք ձեր տեղը կանգնեք, ձեր ծառայությունը չգիտեմ ինչի համար իրականացրեք, ես ասել եմ էլի ասելու, ժողովուրդ ջան, ինչպես ասացի, մենք մեր որևէ օրակարգից չենք շեղվելու, իրանց հետ էլ գործ չունենք ընդհանրապես, անցյալ օրերին եմ ասել, այսօր եմ ասում, երեխեք հանդարտ, անցյալ օրերին եմ ասել, հիմա եմ ասում, ոստիկանության եք մեր հարաբերությունները, պարզապես են կեղծ օրակարգիցը, որ մարդիկ թաքնվում են պատուհանների դռների ետևում,
եւ մեզ երկուսին իրար գցում։ Ուղակի օրեն։ Իրանք վայելում են, ինչ որ տեղի ունենում։ Մենք էլ ըստով հազար ու մի վիճաբանության ենք, որի կարիքը բացարձակ չկա։ Իրեն չեն պատկերացնում դա ինչը, ում են պաշտպանում, չգիտեմ, բայց մենք լավ պատկերացնում ենք դա ինչը։ Հետևաբար ձեզ շատ եմ հորդորում ու խնդրում, հանդարտ մնացեք, խնդիր չկա ոչ մի։ Մենք գիտակցում ենք, թե ինչու են ոստիկանությանը բերել ըստեղ կանգնացել եւ ընդհանրապես որովհետեւ հասկանում ենք ինչու, հասկանում ենք։ Մեկի սիրտը արյուն է ուզում, ուրիշ ոչ մի բան։ Եվ այն ինչ որ մեզ մեր միջև նետում են, մեր իրար հետ կապ չունի ընդհանրապես։ Կարող են խոսել, ասել, վերցնել, զգացմունքներ արտահայտել, բացարձակ կապ չունի մեկը մյուսի հետ։ Եվ մեր խնդիրը մի միջամտեք, ոչ մեկը մի խոսեք, ոչ մեկ չմիջամտի, ոչ մեկ։ Եվ ասում, սա մեծ թակարդ է, մեծ թակարդ, եւ այդ թակարդին մենք չենք տրվելու, ոչ մի ձեւ։ Նրանք, ովքեր ուզում են իրենց վերջացրեք, հավ չունեք, հանդարտեք։ Նրանք, ովքեր ուզում են, որ մենք հայտնվենք այս թակարդում, մենք չենք հայտնվելու, բացարձակ չենք հայտնվելու։ Ասելու ենք այն ինչ որ ճշմարտությունն է, կընդունեն, կընդունեն, չեն ընդունի, դա կմնա, խնդիր չկա։ Ես նորից եմ կրկնելու, եթե որևէ կանոնով, կարգով, օրենքով ընդունված է, որ 30-40 հոգով մարդ ծեծեն, խոշտանգեն ու ջարդեն, ուրեմն լավ, եթե դա ոստիկանության շարքերում է, օրենքով սահմանված է, խնդիր չկա։ Ես ասում եմ, որ այդ մարդիկ ոստիկանության մեջ չեն, ոստիկանությունը մաքուր է ավելի, քան են պատկերներն ինչ որ ներկայացումը։ Հիմա եթե դուք ընդունում եք, որ մեջն են, դա ձեր մեղքի բաժինն է։ Մենք ուզում ենք ձեզ ազատել, դուք ասում եք՝ չէ, մեզ մի ազատի դրանից, հարց չկա։ Երկրորդը, Աշոտ Հարությունյանին ծեծող, ջարդող մարդիկ նորից խուլիգաններ են եղել, որոնք էլի ոստիկանության ոչ օրենքի հետ, ոչ ծառայության հետ, ոչ նպատակի հետ կապ չունեն։ Եթե դուք ուզում եք, որ կապ ունենան, ասեք ուզում ենք, որ ունենան, դրանից էլ մի ազատագրվեք։ Եվ այսպես շարունակ, Արմանին Սարգսյան, Կոշիկը գլխին դրած սխմել են աչքին, տեսել եք բոլորը։ Եթե դուք ուզում եք դրա հետ կապ ունենալ, կապ ունեցեք, հարց չկա, բայց մենք ասում ենք, դուք կապ չունեք, դուք զորով մի մտեք դրա տակ։ Այդքանը ձեզ մցրել են, սրանք էլ, նրանք էլ, այն միքն էլ ստա խոսել ընդդեմ, դուք էլ սիրով համաձայնում եք, ես չեմ հավատում դրան, դրանից էլ եմ ուզում, որ դուք ազատագրվեք։ Բայց եթե ուզում եք այդպես լինի, ինչ կարող եմ ես ասել, կարակ ամեն ինչ էլ ինձ ասել, հետ դարձնել, խոսել, ասել քեզ խելոք պայ, բան, տենց հոխորտան, ինչ ուզում եք ասեք, բայց դրանից ճշմարտությունը չի փոխվելու, չի փոխվելու, դուք մնալու եք նույնը, երկինն էլ նույնը, ու վերջ, դրանից եթե ճշմարտությունը կփոխվես, պատրաստ են գալ ձեր աչք ծնկի գալու, բայց կփոխվի, չի փոխվի, Արմանի երեսին ոտքը դրած մարդը կփոխվի, 19 տարեկան երեխում այդ 65-ը վերեսին սխմած մարդը կփոխվի, դրա մասին է խոսքը, դուք ինչ չեք մտել դրա տակ, ձեզ լավն են ասում, չեք ուզում ընդունել, որովհետև չեք հասկանում ինչ են ասում, դժբախտաբար, դե գնացեք ուրեմն, կլինի փողոցներում բռնեն, մարդկանց ինչ ասես անեն, ընդունելի ազդանշան տվող մարդուն գլուխը ջարդելը, ձեր շարքերից են դրան,